Նիկոլ Փաշինյանը իր առաջարկությունով պարզ գործարք էր առաջարկել։ Պարզ գործարք էր առաջարկել, իրան պետք են չեն մի հատ թղթի կտոր, որի վրա գրված լինի խաղաղություն, անկախ նրանից, թե ինչ է բովանդակությունը, որ այդ թուղթը թափարի Չեմբերլինի նման, ասի ես խաղաղություն եմ բերել, կրկնում եմ, անկախ նրանից, թե բովանդակությունը ինչ է եղել, եւ գործարք էր առաջարկել, Ադրբեջանը այդ գործարքից հրաժարվել է կամ ավելի բարձր գին է պահանջել։ Դա է ամբողջ քննության։ Նիկոլ Փաշինյանի աշխարհը պարզ էր, մինչև COP29-ը մի բան անի, Ադրբեջանն էլ պետք է համաձայնվի։ Ադրբեջանը չի համաձայնվել, եւ ես այն ինչ որ դեռ մի 2 տարի առաջ էի ասում, Ադրբեջանը այնքան ժամանակ թուղթ չի ստորագրի, քանի դեռ Հայաստանի իշխանությունն են, ինչ ասում է, սա ցենց գլխի կոր համաձայնվում են, ինչի է իրանց այդ թուղթը տա։ Հիմա դուք կհամարեք, որ այս բանակցային պրոցեսը ստեղծյալ փակուղային վիճակում է։ Բանակցային պրոցեսը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև չի եղել։ Եղել է Ադրբեջանի կողմից միակողմանի հրահանգավորում եւ եղել է Հայաստանի իշխանությունների կողմից միակողմանի զիջումներ։ Որոշ զիջումներ փաստաթղթավորված են, հիմքով է ինչ որ եղել։ Որոշ զիջումներ, երբ ասում ես տակը թուղթ բարատ կա, չեն ներկայացնում։ Մասնավորապես, օրինակ, ինչի հիման վրա Արցախի հանրապետությունից Հայաստանի հանրապետությունը դուրս բերեց իր ստորաբաժանումները։ Դա գաղտնիք չի։ Հայաստանի իշխանությունները հպարտոյն ասում են՝ դուրս ենք բերել։ Ինչի հիման վրա նոյեմբերի 9-ի փաստաթղթով որևէ նման դրույթ չի եղել։ Դա համար կրկնում եմ, չի եղել բանակցային գործընթաց, եղել է միակողմանի հրանգավորում կամ ուղղակի հրամաններ։ Բառը դուք ընտրեք։ Երբ դուք ասում եք, որ Սերժան Մարտունը կատարում է բոլոր պահանջները Ադրբեջանի, այդ դեպքում ինչու՞ չի ստորագրվում այդ հաստատությունը, եթե իշխանությունը բոլոր պահանջները, այսպես ասած, բավարարում։ Դե մի քիչ նազ պետք է անեն, չէ՞։ Այդ դեպքում այդ չհամաձայնացած կետերը ինչի մասին կարող են լինել։ Ա, եթե թույլ տան, որ կա տեսնենք, երևի ինչ որ մի ձևով կփորձեմ, եթե թույլ տան, պատկերացում կկազմեմ, ասես չեմ կարող ասել։ Պարոն Խաչատյան, դուք, ես գիտեմ, որ այդ հաստատությունը, որ դուք ցանոթացել եք իր հարաբերական հարաբերական դրույթները դուք չեք կարող, բայց դուք կարող եք ասել, այնտեղ ընդհանուր առմամբ կային դրույթներ, որոնց շուրջ հարաբերական տարաձայնությունները կան, եւ դա նաեւ խոսում է այն մասին, որ հաստատություն դառնալու չի համաձայնված։ Ստիպված պետք է կրկնեմ ան ինչ որ ասում ենք այն պայծի վեր, ինչ տեսել ենք այդ թուղթը։ Դա խաղաղության պայմանագիր չի, դա միակողմանի պահանջների համրագրում, դա բարեկամեցող հարևանի կողմից ներկայացված պահանջներ չի։ Այս դեպքում ինչ պետք է արվի խաղաղության գործընթացը, թե պետք է կան դառնի գործընթաց։ Այդ դեպքում խաղաղության գործընթացը պետք է բերվի խաղաղության գործընթացի հուն, այլ ոչ թե միակողմանի զիջումների հուն, որովհետև այս իշխանությունները առաջնորդվում են մի կտրամաբանությամբ. զիջենք, որ հանկարծ ավելի վատ չլինի։ Այս դալիճում հիշում եք ինչ էին ասում, ասում են մենք չենք կարող Ադրբեջանի ապակառուցողական քաղաքականությունը դիմագրավել ապակառուցողական քաղաքականությամբ։ Իրանք էսկալացիա են տանում, հոմենք էսկալացիա չենք տանի։ Հիմա ամեն անգամ Ադրբեջանը էսկալացիա է տանում, Հայաստանի իշխանությունները հետ են կանգնում, Ադրբեջանը կրկին էսկալացիա է տանում։ Խաղաղությունը կարող է լինել հարատև միայն այն դեպքում, երբ հակամարտության բոլոր կողմերի օրինական կենսական շահերը բավարարվում են։ Մենք այստեղ դեռ ման չենք տեսնում։ Կրկնում եմ, սա միակողմանի զիջումների գործընթաց է։ Ադրբեջանի նախագահն հայտարարել է, որ մենք չենք ուզում, որ այս սահմանապահները առնչվեն ադրբեջանցիների հետ, չէ՞։ Եվ հանկարծ ծնվում է մասնավոր պահնորդական սահմանապահ ուժերի գաղափար։ 3 ամիս առաջ դրա մասին խոսեիք։ Ասում էին, մերոնք էլ են կանգնելու այնտեղ։ Դե կարող է կանգնեն ծերը ծխեն, էլ կանգնել էլ կա։